Շարունակելով ելույթիս հաջորդ բաժինը նշեմ հետևյալը։ Պարոն Տերտերյանը հղում է տալիս հունիսի 29-ի որոշմանը, որով մասնավորապես հանձնարարական է տրված, ըստ որի որոշումն ուժի մեջ մտնելուց հետո 10 օրյա ժամկետում, ուրեմն էկոնոմիկայի նախարարությունը ամենայն հավանականությամբ պետք է այդ տարածքներում ոռոգման ջրապահանջարկի ծավալների վերանայում իրականացնի, վերջիններս համապատասխանեցնելով ոռոգման համակարգերի եղած ջրային պաշարներին։ Ակնհայտ է, որ այս նախաձեռնության շրջանակներում եղած պաշարների մասն է խոսքը գնում, ոչ թե Սևանից լրացուցիչ ջրառ անելու։ Հիմա հարց է առաջանում. արդյոք արել են այդ աշխատանքը։ արդյոք իսկապես հիմա այն ինչ որ հունիսի 29-ի տվյալներով ներկայացվածել որպես ջրապահանջարկ։ Ինչքանով է ջրապահանջարկը հիմա համապատասխանում այդ վերանայումներին։ Չկա այդ ցուցանիշները, այդ ինֆորմացիան էլ չկա։ Այնուամենայնիվ, այն գործողությունները, որոնք նախատեսված են եւ որոնք իմ գործընկերներն էլ ասացին, ժամանակի ընթացքում չանելու հետևանքով, այո, այսօր կանգնած ենք այս փաստի առաջ։ Բայց լուծումը հավատացնում եմ ձեզ, Սևանից լրացուցիչ ջրառը չի։ Արդեն հիմա 1 սանտիմետրը շուրջ 12.5 միլիոն խորանարդ մետրի մասին է խոսում։ Այսինքն, եթե 15 սանտիմետր հիմա արդեն պակաս է, նշանակում է մենք արդեն իսկ շուրջ 200 միլիոն խորանարդ մետր ավելի պակաս ջուր ունենք Սևանում, քան անցյալ տարի այս նույն ժամանակահատվածում է։ Հիմա դուք հավելյալ նորից բաց թողելու արդյունքում բերելու եք Սևանի երկու համակարգի փլուզմանը։ Սրա մասին է խոսքը։ Եվ ամենևին այստեղ էլ չկա նախկին ներկա։ Կա իսկապես լուրջ խնդիր։ Լուրջ խնդիր եւ ձեր իսկ կողմից ընդունված մեծամասնությամբ ընդունված օրենքը անվերապահ կատարելու անհրաժեշտություն։ Սրա մասին է խոսքը։ Հետևաբար մեր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախաձեռնությանը եւ ես ներողություն եմ խնդրում, քանի որ հաջորդ հարցը օրակարգի մյուս հարցը վերաբերում է Թագուհի Թովմասյանի լիազորությունների դատարեսմանը, մեր խմբակցությունը չի մասնակցելու այդ ապուրինի քննարկումներին։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյանի դեպ քննարկումը չի կարող լինել ապուրինի։ Օրակարգում բոլոր օրենքի տարին համապատասխան ընդգրկվել է։ Քննարկումը ըստ օրակարգի է, բայց ամեն դեպքում